Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ։ Շարունակում ենք ճշմարիտ ճանապարհ հաղորդաշար Արցախի հանրային հեռուստատեսությամբ։ Գիտեք, մի այսպիսի բան կա մտածելու։ Եթե մենք միջին մարդ լինենք, ապա մենք կունենայինք միջին տեսակի խնդիրներ, միջին պրոբլեմներ։ Բայց մենք Աստծո ժողովուրդ ենք, որթե գրվել ենք Աստծուն մկրտության ժամանակ, և Աստված թույլատրում է, որ մենք իրեն հայր կոչենք։ Ու դրա համար չարը մեր առջև բերում է հսկայական տեսակի փորձություններ։ Դրա համար չարը մեր առջև բերում է հսկայական տեսակի դժվարություններ։ Իսկ մենք Աստծոց այնքան ենք հեռացել, որ մոլորվել ենք այդ դժվարությունների ու խավարների մեջ, հույսներս դրել ենք մարդկանց վրա ու կռացել ենք այս վերքերի տակ և ապրում ենք այսպես նվաստացած վիճակում։ Բայց ահա ճանապարհը։ Աստուծո խոսքն ասում է. «Եթե իմ ժողովուրդը, որի վրա իմ անունն է դրված, զղճա, աղոթի և իմ երեսը փնտրի ու ետ դառնա իր չար ճանապարհներից, ես էլ երկնքից կլսեմ, կներեմ նրանց և կբուժեմ նրանց երկիրը»։ Այս գրված է երկրորդ մնացորդած գրքի 7-րդ համարում։ Հիմա տեսնում եք, որտեղ է առաջ շարժվելու ճանապարհը և որտեղ է նախ և առաջ որտեղ գտնել ներքին խաղաղություն։ Եթե իմ ժողովուրդը փնտրի իմ երեսը։ Սիրելի ժողովուրդ, գիտեք, արդեն երկար ժամանակ է, որ իմ սիրտն էլ ձեր սրտերի պես պայթում է։ Ու ես իմ խաղաղությունն ու հանգիստը գտնում եմ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ, Աստուծո որդու մեջ։ Ոչ մի մարդ չի կարող մեզ հանգիստ տալ։ Աստված ասում է. «Թող անիծյալ լինի այն մարդը, որ իր հույսը կդնի մարդու վրա, ապավինելով նրա մարմնին ու բազկին, իսկ նրա սիրտը կապստամբի տիրոջ դեմ»։ Այս մասին Տեր Աստվածն ասում է Երեմիայի մարգարեության 17-րդ գլխում։ Սա բայց շատ է կատարվում այսօր։ Մարդիկ համատարած իրենց հույսը դրել են մարդկային առաջնորդների վրա, թե մի օր մի ինչ-որ լավ առաջնորդ կգա, կփրկի մեզ, իսկ իրենց սիրտը ապստամբում է տիրոջ դեմ։ Իրենք ապրում են մեղքերով, իրենք ապրում են չարությամբ, դրա համար մենք այս օրին ենք։ Սիրելի բարեկամներ, երեխեք ջան, զգուշ եղեք, որ մարդապաշտ չդառնաք։ Աստված մեր ազգի հետ շատ մեծ գործ է անում։ Թե ինչ մենք կհասկանանք այն ժամանակ, երբ որ իսկապես մեր աչքերն ու հայացքը հառենք Տեր Հիսուսին և փնտրենք Աստուծո երեսը։ Բայց նա, ով հայոյում է իր ընկերոջը, ով ատում է իր եղբորը, ով ատում է իր մերձավորին, նա դեռ Հիսուս Քրիստոսին չի ճանաչել։ Facebook-ի մեջ քրիստոնեական բաներ գրել և դրանց տակ ամեն գրելը չի բավարարի։ Խնդրում եմ ձեզ, ականջ դրեք Տեր Հիսուսի խոսքին, որ ապաքինում կա մեր երկրի ու մեր անձերի վրա, որպես առաջին քայլ վերցրեք ձեր վարքի մեջ մի չար բան, տեսեք այն, գոնե մի հատ, ու աշխատեք հրաժարվել այդ չարությունից։ Օրինակ, տղամարդկանց մոտ շատ է ընդունված հայոյանքը։ «Տղեկ ջան, սիրելի եղբայրներ», հայոյանքը պղծում է մարդուն։ Հայոյանքը, Աստուծո խոսքն ասում է, պղծում է հայոյողին։ Եթե դուք Քրիստոսին եք, ապա ասեք, ես այսօրվանից կհրաժարվեմ քֆուր տալուց, որովհետև դա պղծում է մարդուն, քրիստոնյա մարդուն վայել չէ սա, Աստված ինձանից սա չի սպասում, և Աստված կտեսնի ձեր ջանքը, որ փորձում եք ավելի լավ մարդ դառնալ, ու կպարգևատրի ձեր այդ ջանքերն իր օրհնությամբ, և ձեր կյանքում, ձեր անձի մեջ կավելացնի իր շնորհները։ Նույնն էլ դուք կանայք, դուք եք նայեք ձեր վարքին, դուք եք նայեք ձեր անձերին, վերցրեք ձեր բնավորության մեջ մի վատ բան ու աշխատեք դրանից հրաժարվել։ Դա է մեր քրիստոնեական կյանքի անկյունաքարը, հրաժարվել չարությունից, բայց նախ և առաջ մարդը պետք է տեսնի իր անձի մեջ չարությունը։ Մեկ-մեկ մարդ զարմանում է, թե ինչու ոչ մի բան չի ստացվում իր կյանքում, ինչու մեր մեկը երկուս չի դառնում, ճանապարհ չի բացվում, ու ինքը ինչքան էլ նույն տեղում դոփում է, ոչ մի առաջ չի գնում։ Առակած գրքում մի այսպիսի միտք կա։ Տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը. «Ով որ իր մեղքերը կոծկի, չի ծաղկելու, իսկ ով որ իր մեղքերը խոստովանի ու պախարակի ինքն իրեն,
ողորմություն կդառնա, կգտնի Աստծուց եւ կդառնա սիրելի։ 28-րդ գրքում է սա գրված առակած գրքի։ Ժողովուրդ ջան, նայեք ձեր անցյալին։ Նայեք, թե դուք ինչ չար բաներ եք արել, որ Աստծո կամքով չեն։ Մի կոչեք այդ չարությունները, այլ նրանք պետք է խոստովանեն։ Մենք պետք է սովորենք մեր մեղքերը խոստովանել, զղջացեք դրանց համար, փորձեք հատուցել որքան որ հնարավոր է, որտեղ որ հնարավոր է, ու սիրուց լսիրով լսվեք մարդկանց նկատմամբ, կյանքը կփոխվի, ողորմություն կգտնեք Աստծուց, ու կդառնաք Աստծուն սիրելու, սիրելի։ Ինչու իզուր տարապեք, ինչու իզուր տարապանք հաշեք, հիշեք Աստծո խոսքը առակած գրքից, ով որ իր մեղքերը կոչեց, չի ծաղկելու։ Իսկ Հակոբոս Առաքյանն ասում է, որ ով որ խոստովանում է իր մեղքերը, բուժում է, որ մեղքերի խոստովանությունը բուժում է մարդուն։ Նա սա ասում է 5-րդ գլխում իր նամակին։ Սիրելի բարեկամներ, բոլորս պետք է հրաժարվենք չարությունից, որպեսզի չար օրում կարողանանք դեմ կանգնել չարին։ Եփեսացիներին ուղված նամակում, որը մի քանի օր առաջ ընթերցվում էր հայ առաքելական բոլոր եկեղեցիներում, եւ եթե դու գնում եք ժամերգության, հավանաբար լսեցիք, Պողոս Առաքյալը նույն գրքի մեջ, նույն գլխի մեջ երկու անգամ ասում է. Աստուծո սպառազինությունը առեք։ Սա ինչ է նշանակում? Նշանակում է, որ միայն մարդկային ջանքերով, միայն քո ջանքերով դու չես կարող չարի դեմը կանգնել։ Նա հոգևոր էր եկել, դու համ հոգևոր ես, համ մարմնավոր, քեզ պետք է Աստուծո սպառազինությունն առնել, քեզ պետք է աստվածային սպառազինություն, այսինքն Աստուծո զենքն ու զրահն առնես, որ դու դրանով կարողանաս կռվել չարի դեմ։ Որն է դա։ Պողոս Առաքյալը բացատրում է ու ասում. առաջին, դու պետք է հաստատուն լինես, դու չես կարող մի օր ասես քրիստոնյա եմ, մյուս օրը քո կամքը կատարես, քո ցանկությունն անես, վատ բան անես, հակառակվելով Աստուծո կամքին, դու չես կարող ասել ես քրիստոնյա ժողովուրդ եմ եւ մյուս օրը կատարես չար ու վատ բաներ։ Երկրորդ, դու պիտի ճշմարտության կողմը լինես ամեն ինչի մեջ, ամեն ժամանակ, այսինքն դու պիտի լինես Տեր Հիսուս Քրիստոսի կողմը, որովհետեւ ինքն է ճշմարտությունն ու կյանքը։ Երրորդ, դու պիտի արդարության կողմը լինես, այսինքն Քրիստոսի պատվիրաններով վարվես ամեն ինչի մեջ, մանր-մունր բաների մեջ, մեծ բաների մեջ, ամեն ինչի մեջ քեզ հարցրու, արդյոք սա պատվիրանով է, թե հակառակ եմ գնում Աստծո խոսքին։ Չորրորդ, դու պիտի ոտքերդ ամրացնես ավետարանով, ավետարանը լավ սովորելով, ամեն օր Աստուծո խոսքը սովորելով, որ հիշես ու դրանով ապրես, Աստուծո խոսքով դրանով որոշումներ կայացնես, այլ ոչ թե քո սեփական կամքով։ 5-րդ, դու պետք է քո հավատքը Քրիստոսի նկատմամբ շատ ավելացնես, ամեն օր քնից զարթնեցիր, մի մոռացի նրա մասին, խոսիր Աստուծո հետ, աղոթի, դա վահան է, որով դու ետ ես շպրտելու չարի մխացող նետերը, այսպես է գրում առաքյալը։ 6-րդ, դու պիտի Աստուծո խոսքը միշտ քո բերանին ունենաս, Աստուծո խոսքը դա հոգու սուսերն է ու քո փրկության սաղավարտը, Աստուծո խոսքը հոգու սուսերն է։ 7-րդ, դու պիտի աղոթես ու աղաչես ամենայն ժամ, եւ դա պիտի անես հոգով, հսկելով, արթուն մնալով, որպեսզի չարը բարուզատես, եւ հարատև աղոթես, հարատևության մեջ։ Աղոթել հոգով նշանակում է աղոթել հոգեվոր բաների մասին, ներքին հսկումով, այլ ոչ թե ունային բաների մասին, երբ միտքդ էլ թարափում է, թափառում է այս ու այն կողմ։ Եթե այս բաները միշտ անեք, հոգատար ուշադրությամբ անեք, ապա դուք կհաղթեք չարին։ Սա, սիրելի բարեկամներ, ամենօրյա քրտնաջան աշխատանք է։ Այս մասին կարող եք կարդալ Եփեսացիներին ուղված նամակի 6-րդ գրքի, 6-րդ գլխի 13-ից 24-րդ համարներում։ Մեկ-մեկ մտածում ենք, թե անօգնական ենք։ Մինչդեռ Աստված մեզ այնքան իշխանություն ու շնոր է տվել, որ պետք է օգտագործել ու պտուղ տալ։ Եթե մենք տեսնենք, թե Աստծուց ինչ ունենք, եւ դա ճշմարտապես ամեն օր օգտագործենք, մենք շատ պտղաբեր կլինենք եւ ավելի կզորենանք, կզորանանք։ Օրինակ, դուք իշխանություն ունեք մարդկանց մխիթարելու, դուք իշխանություն ունեք մարդկանց փրկելու ընկճվածությունից, պարզապես մի քաղցր խոսք իրար ասելով, մի հատ զանգելով հարցնելով ո՞նց ես, հիվանդին այցելելով, դուք իշխանություն ունեք մարդկանց օրհնելու, ձեր զավակներին օրհնելու, ձեր բարեկամներին օրհնելու, դուք իշխանություն ունեք Աստուծո զավակներին օգնելու բարձրանալ ու հասնել բարի նպատակների։
Սիրելի բարեկամներ, քույրեր ու եղբայրներ, բաց մի թողեք այս հնարավորությունները, քանի մենք դեռ այս երկրի վրա ենք։ Տեր Հիսուսն ասեց. Գանձեր դիզեք երկնքում, գանձեր դիզեք երկնքում այս բարի գործերն անելով։ Միգուցե ձեր մոտ երեկո է, երբ որ դուք լսում եք այս ձայնագրությունը, բայց վաղը սկսվելու է նոր օր, ու դուք դուրս եք գալու տնից որպես քրիստոնյա մարդ, շատ մարդկանց եք հանդիպելու։ Պատկերացրեք, որ Աստված իր երեխաներին ձեր մոտ է բերելու, հույս ունենալով, որ դուք նրանց կսիրեք, կգուրգուրեք, կօգնեք, կմխիթարեք, կփարատեք և գուրգուրանքով ճամփու կդնեք իր ճանապարհի վրա։ Միգուցե դու բժիշկ ես, միգուցե ուսուցիչ ես, միգուցե տաքսու վարորդ ես, կամ զինվորական ես, կամ պետական պաշտոնյա։ Աստված իր զավակներին քո մոտ է բերելու, որ իրենց կարիքները հոգաս ըստ քո պաշտոնի, թե դու ինչպես կվարվես, Աստված էլ դրան կնայի։ Տերն ասաց. Եվ ով այս փոքրիկներից մեկին միայն մի բաժակ ջուր կտախմելու իբրև աշակերտի, ճշմարիտ եմ ասում, իր վարձը չպիտի կորցնի։ Այս մասին Տեր Հիսուսն ասեց Մատթեոսի Ավետարանի 10-րդ գլխի 42-րդ հատվածում։ Խնդրում եմ, սիրելի բարեկամներ, Աստուծո ժողովրդին լավ նայեք, իրենք հայր ունեն երկնքում։ Մեր ազգը սպասում է, որ մի օր հայկի պես մի առաջնորդ կգա ու կլուծի մեր խնդիրները, բայց հասկանում եք, առաջնորդները պատահականություններ չեն և ընտրություններով չեն գալիս, մեզ այդպես է թվում շատ հաճախ, բայց այդպես չէ, որովհետև ոչ մի բան պատահական չի լինում տիեզերքի մեջ։ Տերև անգամ չի ինգտում առանց Աստծու, Աստված ամեն ազգի առաջնորդ է տալիս համաձայն իր հոգևոր հասակի, որպեսզի, ինչպես Աստվածած շուշն է ասում, պատժեն չարագործներին և գովեն օրենքը պահողներին, ասում է Պետրոս Առաքյալն իր առաջին համակում։ Եթե ուզում ենք լավ առաջնորդներ ունենալ և դուրս գալ այս վիճակից, նախ ինքներս պիտի հրաժարվենք չարությունից, բոլոր մնացած ճանապարհները փորձենք ու ոչինչ չի ստացվել։ Ես չգիտեմ, էլ ինչ պիտի լինի մեր ազգի հետ, որ մենք հասկանան, որ այսպես չի կարելի ապրել, որ մենք պետք է հրաժարվենք չարությունից, սիրենք իրար, օրհնենք իրար, մխիթարենք իրար, Աստուծո երեսը փնտրենք։ Միայն ասել, թե քրիստոնյա ենք, չի բավարարի, մենք պետք է Աստուծո երեսը փնտրենք։ Հիշում եք ինչ ասեցի, ինչպես սկսեցի այս խոսքը, և եթե այն ժողովուրդը, որի վրա իմ անունն է, մեր ազգի վրա Քրիստոսի անունն է, որովհետև մենք մեզ կոչում ենք առաջի քրիստոնյա ժողովուրդ։ Եվ Տերն ասում է. Եվ այն ժողովուրդը, որի վրա իմ անունն է, եթե նա հրաժարվի իր չարություններից, եթե նա իմ երեսը փնտրի և բարություն գործի, ես էլ կնայեմ նրանց, կլսեմ նրանց աղոթքները և կբուժեմ նրանց երկիրը։ Դուք էլ նայեք ձեր կյանքին, ինչպես եք դուք փնտրում Աստուծո երեսը, ինչպես եք դուք փնտրում Տեր Հիսուս Քրիստոսի երեսը։ Աստուծո երեսը փնտրվում է նրա խոսքը կարդալով, ժամերգությունների գնալով, ամեն կիրակի պատարագի գնալով, հարևանի նկատմամբ ուշադիր լինելով, մերձավորին սիրելով, եղբորը բարձրացնելով, իրար գուրգուրելով, իրար կարեկցելով, իրար մխիթարելով, իրար սիրելով, Աստուծո խոսքը փնտրելով և իրար հետ կիսելով։ Սիրելի բարեկամներ, պահեք այս բանները ձեր սրտերի մեջ։ Խոսեք ձեր տնեցիներին, ձեր տներում այս բաների մասին, խոսեք այս բաների մասին ձեր սեղանների շուրջը, եկեղեցականներն ու հոգևորականները քիչ են, որ միայնակ լինեն, կարողանան այս խոսքը մեր ամբողջ ազգին հասցնելու։ Դրա համար շատ կարևոր է, որ դուք էլ ինքներդ մասնակցեք Ավետարանի տարածման գործին, քրիստոնյա օրինակ լինեք ձեր շուրջի մարդկանց համար, որ տեսնեն, ասեն, «Էս մարդը էս ինչ բարի է, էս մարդը էս ինչ սիրով է, էս մարդը ինչքան հոգատար է ուրիշների նկատմամբ, որտեղից է այս զորությունը գալիս», և ձեզ տեսնելով տեսնեն Տեր Հիսուս Քրիստոսին։ Խնդրում եմ, եթե այս ձայնագրությունը ուրեր, որ լսեք, ձեզ օգտակար լինի, կիսեք մարդկանց հետ, պատմեք մարդկանց այս բաների մասին, օգնեք, որպեսզի Քրիստոսի ավետարանը տարածվի մեր ազգի մեջ, և օրհնություն կլինի մեր կյանքերում, եթե մենք բոլորս ազգովի Աստուծո երեսը փնտրենք։ Եվ թող օրհնի մեզ մեր երկնավոր Հայրը, փրկություն բերի մեր ազգին, բուժի մեր վերքերը և մխիթարություն լինի մեզ բոլորիս համար։ Փառքոր և օրդվո և հոգվույն սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։